Ողջույն, այսօր ձեզ ենք ներկայացնելու 5 համեղ ապուրների բաղադրատոմս։ Առաջինը թանապուրն է։ Հարկավոր է նախապես խաշած և ջրքամած ծավարը լցնել կաթսայի մեջ։ Վրան ավելացնել հարածծում։ Թանապուրը խառնելու ենք միայն փայտյա գթալով, որպեսզի գույնը չմքանա։ Այդ գթալով ավելացնում ենք ալյուր, մի փոքր ջուր ենք ավելացնում և խառնում, ընթացքում աղենք ավելացնում, միացնում ենք գազօջախը, մածունը խառնելով լցնում կաթսայի մեջ, կաթը նույնպես ավելացնում ենք, սննդարարության համար ավելացնում ենք բարձր յուղայնության թթվասեր, մի լավ խառնում և թողնում, որ եփվի։ Ի տարբերություն մեր տատիկների, ողջ ընթացքում չենք խառնելու թանապուրը, քանի որ ալյուրն ու ձուն արդեն լուծված են։ Մոտ 15 րոպե եռալուց հետո ավելացնելու են կանաչիները, թարմ համեմը, նեխուրը և չորացված ցիտրոնն ու անանուխը։ Կանաչիների այս փունջը յուրօրինակ համ է հաղորդելու ապուրին, կարող եք իհարկե այն փոփոխել ըստ ձեր նախասիրության։ Անջատում են կրակը և մատուցում մեր դիետիկ և շատ արագ պատրաստվող թանապուրը, ընդ որում մատուցելիս վրան կարող եք կարագ ավելացնել։ Այժմ կներկայացնենք հավի մսով և բանջարեղենով կրեմ ապուր, որը նորովի է իր մատուցման մեջ և շատ նուրբ համ ունի։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, որտեղ շատ համեղ բաղադրատոմսեր կան։ Գազօջախին դրված կաթսայի մեջ ձիթայուղ ենք լցնում և սոխը խոշոր կտրատված լցնում վրան։ Գազարը նույնպես խոշոր կտրատված ավելացնում ենք, այնուհետև կարտոֆիլը, խաշած և մանրացված հավի կրծքամիսն ենք ավելացնում և կտրատված քաղցր պղպեղը, աղ ենք առնում և խառնելով տապակում մոտ 5 րոպե։ Մի փոքր տապակվելուց հետո հավի արգանակ ենք ավելացնում և մոտ 15 րոպե եփում։ Եփվելուց հետո էլեկտրական հարիչով հարում ենք և դարձնում կրեմանման զանգված։ Տաք վիճակում ավելացնում ենք կարակ և մատուցում գեղեցիկ ափսեով, տաք վիճակում իհարկե։ Երրորդ բաղադրատոմսը ավելուկով ապուրինն է։ Ավելուկը լվանալուց, հյուսելուց, մի քանի օր չորացնելուց հետո պահվել է սառցախցիկում։ Այժմ այն կկտրատենք մանր կտորների և եռման ջրով կթրջենք։ Մոտ կես ժամ հետո կճրքամենք և ևս մի քանի անգամ եռման ջրով ցողենք։ Կարելի է նաև լվանալուց հետո խաշել մի փոքր, բայց ես սովորաբար այսպես եմ անում։ Ընդհանուր առմամբ պատրաստման այս տարբերակը կարող է և էապես տարբերվել ձեր սովորական տարբերակից, բայց հավատացեք, այս բաղադրիչներով շատ համեղ է ստացվում։ Երկուսից 3 գլուխ սող հնարավորինս մանր կտրատենք, լցնենք այն թավայի մեջ, պետք է առանձին սոխարածանենք։ Կարակ դնենք, կարելի է և մի փոքր ձիթայուղ ավելացնել, այդպես ավելի համեղ է ստացվում։ Կսկսենք տապակել, իսկ այդ ընթացքում կկտրատենք մյուս բաղադրիչները։ Կարտոֆիլը կտրատում ենք և լցնում արդեն այն կաթսայի մեջ, որի մեջ պատրաստելու ենք ապուրը։ Վրան ավելացնում ենք մոտ 100 գրամ լվացած հաճար կամ բլխուր։ Նույն չափ ոսպ ենք ավելացնում և նույն չափ էլ նախապես թրջած լոբի, կարմիր, սպիտակ, չալպուտուրի գեհական չէ։ Օրինակ տատիկս միայն բլխուրով էր բավարարվում, բայց այս առատությունը հատիկավորների պայմանավորված է հնարավորինս շատ սպիտակուցներով ապուրը հագեցնելու միտմամբ։ Սրանց վրա ավելացնում ենք մեր ավելուկը, ջրքանված պարտադիր, 1 թեյ գդալ աղ կլցնենք և եռման ջուր կավելացնենք, որպեսզի ամբողջությամբ ծածկի զանգվածը, այն դնելու ենք կրակի վրա, մարմանդ կրակի վրա։ Մինչ այն կերա, մենք արդեն սոխարածինք ավելացնենք 1 լիքը գթալ ալյուր, որպեսի ապուրը հնարավորինս թանձր ստացվի։
Մեր ալիքում ունենք նաև ապուրների մի քանի այլ տարբերակ, հղումները կթողնեմ տեսանյութի տակ, կարող եք նաև դրանք նայել և պատրաստել այս ցուրտ օրերին որպես տակ ուտեստ։ Մոտ 20 րոպե ապուրը եռալուց հետո վրան կավելացնենք սոխարածը, մի քանի րոպեից կանջատենք։ Բույրը խենթացնող է, իսկ հայկական խոհանոցի այս մարգարիտը չսիրելը դա ուղղակի նշանակում է զրկել սեփական քիմքին, ազգային յուրահատուկ կոլորիտային համը և իհարկե օգտակարությունը վայելելուց։ Մատուցելուց առաջ ափսեի մեջ սխտորենք ճզմում և ավելացնում մանրացրած պոպոկ։ Դա իհարկե ըստ նախասիրության։ Սննդարար, համեղ, օգտակար, հեշտ և արագ։ Չորրորդը բանջարեղենով ապուրն է, այլ կերպ աջապ սանդալ։ Յուրաքանչյուր տանտիկին աջապ սանդալը պատրաստում է իր տարբերակով։ Սա էլ մեր առաջարկած տարբերակն է, որը կարծում ենք կդառնա նաև ձեր նախընտրած տարբերակը։ Դրա համար սկսում ենք շրջանակաձև կտրատել և նախապատրաստել բանջարեղենները։ Բոլոր բանջարեղենները ցանկալի է կտրատել նույն հաստությամբ, որպիսի միաժամանակ եփվեն։ Եթե կծու ուտեստներ շատ եք սիրում և փոքրիկներ չունեք տանը, ապա նաև կծու ծիծակ կարող եք կտրատել և ավելացնել ճաշին։ Այժմ հավաքենք բոլոր բաղադրիչները։ Կացայի հատակին սոխնենք շարում, ապա լոլիկի մի մասը, հետո շերտով շարում ենք կարտոֆիլը, կարտոֆիլի վրա լցնում ենք նախապես խաշված տավարի միսը, որը կտրատել ենք խորանարդիկներով։ Մսի վրա շարում ենք դդմիկը, ինչպես նկատեցիք, տակի շերտերը ավելի ուշ եփվող բանջարեղենն է։ Դդմիկին հաջորդում են սմբուկը, ապա պղպեղները, վրայի շերտը ծածկում ենք մնացած լոլիկներով։ Ես պատրաստելիս այս ուտեստի մեջ տոմատի մածուկ չեմ ավելացնում։ Բավարարվում եմ լոլիկի առատ քանակով։ Տավարի մսի արգանակը, որը շատ սննդարար է, լցնում ենք ուտեստի վրա, աղ ենք անում, փակում կափարիչը և դնում գազօջախին։ Մոտ 20 րոպե պետք է եփվի։ Այդ ընթացքում նախապատրաստենք կանաչիները։ Առատորեն վերցնում ենք մի կապ խառը թարմ օգտակար կանաչիներ, ռեհան, մաղադանոս, համեմ, սամիտ, նաև չորացված կանաչիներով էլ կարող ենք համալրել այս փունջը, ըստ նախասիրության։ Կանաչին ավելացնում են ճաշերին ամենավերջում, որպիսի ջերմամշակման չենթարկվի և հնարավորինս վիտամինները շատ պահի։ Կանաչին ճաշին ավելացնելուց հետո փակում են կափարիչը և անջատում գազօջախը։ Մատուցելուց առաջ ուտեստին կարող եք կարագ ավելացնել, ես բավարարվում եմ մսաջրի յուղային մասով։ Հաջորդ անգամ փորձեք այս տարբերակով պատրաստել աջապ սանդալ և գրեք մեզ ձեր կարծիքը։ Հինգյորդ բաղադրատոմսը հավի մսով և բրնձով ապուրն է։ Մոտ 1 լիտր ջուր ենք լցնում գազօջախին դրված կացայի մեջ և վրան ավելացնում նախապես մաքրված, լվացված և կտրատված հավի միսը։ Մոտ 20 րոպեից այն կեփվի։ Մսին աղը լցնում ենք եփելուց հետո, որպիսի միսը չկոշտանա։ Սոխը կիսում ենք և հենց այդպես ավելացնում եփվող արգանակին։ Լվացված դափնը տերևը ավելացնում ենք ապուրին համային լրացուցիչ նոր երանգ ավելացնելու համար։ Մանր կտրատված գազար ենք ավելացնում։ Ի դեպ, գազարը միակ բանջարեղենն է, որը ջերմամշակումից չի կորցնում իր վիտամինները։ Մոտ 5 րոպե եռալուց հետո ավելացնում ենք կտրատված կարտոֆիլը և լվացված բրինձը։ Տաս րոպե եռալուց հետո ավելացնում ենք մանր կտրատված քաղցր պղպեղն ու կանաչիները։ Անջատում ենք կրակը և մատուցում։ Մատուցելուց առաջ կարող եք մի փոքր կարագ ավելացնել, եթե նախընտրում եք յուղոտ ճաշերը։ Պատրաստեք և վայելեք։ Դե ինչ, բարի ախորժակ։